Երևանի ավականու ընդդիմադիր ազգային առաջընթաց խմբակցության քարտուղար Իզաբելլա Աբգարյանի հետ ենք զրուցելու։ Բարև ձեզ Տիկին Աբգարյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Չնայած ձեր եւ էլի նախաձեռնող խմբերի բոյկոտների, բողոքների, նախաձեռնություններին եւ օրինագծերին քաղաքային իշխանությունը բայց եւ այնպես որոշեց պատժել հանրային տրանսպորտի թանկացումը բոյկոտող քաղաքացիներին եւ փաստորեն հիմա ազգային ժողովում պետք է քննարկման դրվի մի փաթեթ, որը փաստացի 3-ից 15000 դրամ տուգանք է նախատեսում տրանսպորտի թանկացման դեմ բոյկոտող քաղաքացիներին։ Նախ կխնդրեի ձեր մոտեցումը այս երևույթին հայտնեիք եւ արդյոք սա նշանակում է, որ ձեր բոյկոտը ձախողվեց։ Տեսեք, նախ եւ առաջ բազմաթիվ քաղաքներում, եթե բոլոր քաղաքներում նման օրենք կա, որ տրանսպորտից անվճար երթևեկողներին տուգանում են։ Սակայն այդ քաղաքներում մարդիկ չեն վճարում, ինչ-ինչ պատճառով փորձում են խուսափել։ Մեր պարագայում դա այդպես չէ, որովհետև մենք ունենք, օրինակ, մեր խմբակցությունը 80000 ստորագրություն էր բերել դահլիճ, այսինքն մենք ունենք հանրային անհամաձայնություն եւ չկար կոնսենսուս հանրության եւ քաղաքապետարանի միջև գնի որոշման առումով։ Մենք այսօրվա բոյկոտը չվճարելը դա ոչ թե պարզապես ինչ-որ խուսափել ճողոպրել է, մեր բոյկոտը դա քաղաքացիական ակցիա է, որ քաղաքացին ամեն օր է իրականացնում իր անհամաձայնությունը հայտնելով։ Նախ եւ առաջ եկեք սա բանանք։ Երկրորդը մենք չունենք այսօր կայուն նորմալ զարգացած տրանսպորտային համակարգ, թե վճարային համակարգ, թե տրանսպորտային պայմաններ։ Եվրոպայի երկրներում, որտեղ որ մարդկանց տուգանում են, այնտեղ կա շատ լավ րոպեներով գործող տրանսպորտ, քաղաքացին հա չի մի ոտքի վրա կանգնած գնում, այսինքն եթե որ մարդը տեղից չի կարողանում տրանսպորտից օգտվել կամ այնպես է խցկված, որ ուզել չի կարող մոտենալ այդ սարքին եւ անցկացնի իր տոմսը։ Չվասուցագործություն չունի, կա հավելված կանգառներում, չկան դեռ առանձնացված գծերը, ինչի պատճառով նաեւ ուշ է գալիս տրանսպորտը, ինքս որպես տրանսպորտով երթևեկող, ես այո, շատացել են համարները, բայց արդյունքում մեր սպասելու ժամանակը նույնն է մնում։ Այսինքն այդ խնդիրը լուծում չի տրվել։ Երկրորդը դա փաթեթները, հենց բուն միասնական տոմսային համակարգը իրենից ներկայացնում է, որ բնակիչների մեծ մասը պետք է անցնի փաթեթների եւ փաթեթները պետք է լինեն ավելի ձեռնտու, քան մեկ տոմսը։ Մենք տեսնում ենք այսօր, որ փաթեթներից շատ քիչ տոկոս է օգտվում եւ այսօր հենց նիստին ավականու նիստին ես նաև արձանագրեցի, որ իմ ուսանողների շուրջ շրջանում անցկացված հարցմանը ուսանողները նույնիսկ իրենց զեղչի արտոնությունից չեն օգտվում, որովհետև զեղչը փաթեթի վրա է տարածվում, իսկ ուսանողը օրական է վճարում, չի կարող միանվագ փաթեթի գումար վճարել։ Այսինքն ունենք համակարգ, որը թերի է, որը նախատեսված չէ իդեպ 2 անգամ օրական տրանսպորտից օգտվողի համար, առհասարակ չկա նորմալ փաթեթ, բայց սեփական թերությունները փոխանակ շտկեն, գնում են պատժելու մարդկանց, որոնք ասում են, որ թերի է ընկեր քո համակարգը, սա աննորմալ է։ Այսինքն անգամ գինը 3-ից 15000 դրամ տուգանք, դա կարծում եք, որ այն գինն է, որով պետք է տուգանվեր քաղաքացին, թե տեսեք, տուգանքի առումով նրանք կարող էին 100,000 նույնիսկ նշանակեին տուգանքը։ Այստեղ չափը կարևոր չի։ Ես խոսում եմ քաղաքացիների հետ եւ մարդիկ ասում են դիմակների համարել էին, հա, COVID-ի ժամանակ տուգանում, քանի հոգի գիտեք, որ տուգանվեց, հետո ինչ եղավ եւ անկեղծ եմ ասում, շատերը ասում են մյուս տարի ընտրություններ են, կլինի ուրիշ իշխանություն եւ այս տուգանքները կչեղարկի, ինչպես Նիկոլ Փաշինյանը չեղարկեց հավաքված այդ կամերաների տուգանքները։ Այսինքն ես չեմ տեսնում մարդկանց կողմից վախ, որ իրենց կտուգանեն, այլ տեսնում եմ ըմբոստություն։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ մեծ է վտանգը, իդեպ քաղաքային իշխանության համար, որ պասիվ շրջանից բոյկոտը, շատերը ասում են բոյկոտ չկա, որովհետև պասիվ է, լուր է։ Չեն տեսնում մարդիկ, հա, այդ մարդկանց կանցին կրկին ակտիվ շրջանի։ Այսինքն սա պրովոկացիայի նման մի բան է դառնում։ Եթե հանկարծ մտնի տեսուչը եւ սկսի արդեն տուգանել եւ դա եւ իհարկե եւ ես ցավակցում եմ իսկապես տեսուչներին։ Բացի այդ մենք ունենք մի շարք հարցեր, օրինակ չվճարողների մեծ մասը ինքս տրանսպորտում տեսնում եմ նաև աշակերտներն են։ Ինչ են անելու աշակերտին, ինչպես են աշակերտին անչափահասին տուգանելու, ինչպես են նույնականացնելու աշակերտները եւ չի ներկայանա, չի ասի ով է օրինակ իր ծնողը եւ այլն։ Ինչպես են դա անելու։
Ես չեմ պատկերացնում, որ մեր ժողովուրդը հանդուրժի, որ տեսնեն տարեց, հա, տատիկին տրոլեյբուսում, որը հա մի կերպ երթևեկում են, մոտենում են եւ տուգանում են։ Չի կարելի տուգանել մարդուն, որը ի վիճակի չէ վճարել այդ գինը, դրա համար չի վճարում։ Իրենք ասում են կան մարդիկ, այստեղ նաև փորձում են արդարության սկզբունքը բերել, ինչու պետք է մի մասը վճարի ու գնա, մյուս մասը իրենք ասում են առիթից օգտվի։ Դե որտեվ չեն հասկանում, որ տրանսպորտից առհասարակ օգտվողները մենք ունենք գործ միջին եւ միջին ցածր եկամուտ ունեցողների հետ։ Երբ իրենք կիրառեցին 150 դրամը, այո, մի զգալի շերտ, ասեց ինձ հարմար է արդեն, դա միջին եկամուտ ունեցող մարդիկ էին, բայց նաեւ չեն նկատում, որ միևնույն է կան մարդիկ, ում եկամուտը այդքանը թույլ չի տալիս, եւ այդ մարդիկ կարծես մնացին միայնակ իրենց խնդրի հետ եւ արդեն ուզում են նրանց տուգանել։ Ինչպես կարելի է մարդուն տուգանել, որ նա չունի։ Իսկ դուք մի շարք խնդիրների մասին թվարկեցիք, մի խնդիր էլ, օրինակ ես փաթեթ չունեմ եւ երբ որ տրանսպորտից օգտվում եմ, իմ բանկային քարտով եմ վճարում։ Ինչպես է տեսուչը ստուգելու ինձ։ Ես այդ հարցի պատասխանը չգտա ոչ այս փաթեթում, ոչ երբևէ իշխանության ներկայացրած ծրագրերում։ Դուք փորձել եք հասկանալ այս խնդիրները ինչպես են պատրաստվում լուծել, նախքան մեզ տուգանելը։ Բանկային քարտի վճարումը երկու ձև կա, մեկը SMS-ն է, մյուսը հավելվածը, եթե մենք ունենք բանկային, բայց եթե ես չեմ SMS-ի համար 150 դրամը փոքր գումար է եւ մենք չենք ստանում այդ SMS-ը, եւ չեն կարող որևէ մեկը ինձ հարկադրի, որ ես հավելյալ վճարեմ, որ նաեւ 150 դրամի համար ստանամ։ Երկրորդը մեր բանկային հավելվածն է, որը որևէ մեկը իրավունք չունի նայել։ Այսինքն այստեղ նաեւ մտնում են բանկային գաղտնիքի մեջ։ Ինձ թվում է իրենք էլ ոնց որ նախագիծն են կազմում, այս դեպքում էլ տուգանքների առումով էլ չունեն հստակ պատկերացում բազմաթիվ հա դեպքերի հետ կապված։ Եվ ամենաանտրամաբանական բանը դա այդ 1 րոպեվա ընթացքում հաստատելն է։ 1 րոպեվա ընթացքում նման բան կարող էր գրել միայն իր քաղաքացիներից ամբողջովին կտրված իշխանություն, որը երբեք չի օգտվում տրանսպորտից եւ չի հասկանում, որ 1 րոպեմ անհնար է պարզապես։ Նույնիսկ հերթում եթե կանգնես վալիդատորների, չես կարող առաջին 1 րոպեում Հետո խնդիրներ առաջանում, երբեմն մի քանի անգամ խնդիրներ առաջանում, բացի այդ պիկ ժամերին, ժամը 6-ին օրինակ, դու չես կարողանում առհասարակ վճարել։ Ես ինքս եմ դա տեսել, որ մարդիկ ուզում են չեն կարող, որովհետև արդեն ճարը հաճար վարորդը բացում է նաև մեջտեղի դուռը, մարդիկ նստում են եւ չեն կարող, իսկ ով իր հեռախոսը օրինակ կվստահի, որ փոխանցի այնտեղ։ Հեռախոսը դա շատ անձնական բան է։ Տեսեք, անգամ ազգային ժողովի փորձագիտական վերլուծական վարչությունը այս նախագծերի փաթեթում մի շարք խնդիրներ տեսավ, նույնիսկ սահմանադրության հետ հակասություններ է տեսել։ Օրինակ, նախագծում ասված է, թե ուղևորների անվտանգությունը ապահովելու նպատակով ավտոբուսի սրահը եւ դրսի հատվածը, կանգառասրահները կարող են լուսանկարվել եւ տեսանկարահանվել օրենքի սահմանված կարգով։ Սա խնդրահարույց է եւ կա արդյոք ձեզ մոտ արդեն այսպես ասած տպավորություն, որ ազգային ժողովում էլ շատ երջանիկ չեն այս նախագծով։ Տեսեք, կարծում եմ այն հարցերը, որոնք Երևանի ավագանի մակարդակով, հա, չեն լուծվում, շատ հնարավոր է, որ ավելի լայն կազմով արդեն ազգային ժողովում, որտեղ կան գուցե նաև մասնագետներ, մարդիկ նկատեն խնդիրները, մասնավորապես, օրինակ հենց նույն թե զեղչերը, թե սակագները, ԿՊ-ն եւ հանրապետությունը որոշել են երկուսով։ Քննարկում չի եղել նույն ազգային առաջընթացի հետ, թե ինչ թերություններ եք տեսնում եւ մենք ավելին բոլոր այդ կարևոր նախագծերը սովորաբար ստանում ենք հրատապով, այսինքն ուրբաթ օրը նիստին նախորդող, որպեսզի նույնիսկ ժամանակ չունենաս ուսումնասիրես։ Լավ, մեզ նման ձևով անտեսելով անցկացրեցին եւ ազգային ժողովի առումով ավելի բարդ է լինելու, որտեվ նույն ազգային ժողովի հանձնաժողովի քննարկումները մենք տեսնում ենք, որ կա առցանց հեռարձակումի տարբերություն ավականու հանձնաժողովի քննարկումներին, որտեղ ինչ կուզեն ծածկադմփոց կանեն, արագ կքվեարկեն կողմը կանցկացնեն, ինչը ի դեպ այսօր իրենց մոտ չստացվեց։ Շատ բարի եւ կվերադառնանք դրան եւ մի վերջին հարցս այս թեմայով ընդդիմությունը ունի, այսպես ասենք, պլան B տրանսպորտի հարցում, եթե համենայն դեպս այս տուգանքները սկսեն գործել։ Տեսեք, շատ բան է հենց տրանսպորտի բոյկոտի հարցում էլ ընդդիմությունը առանձին քաղաքական ուժերը չեն կարող ոչինչ անել, եթե քաղաքացու ակտիվ մասնակցությունը չլինի։ Մենք տեսանք, որ սկզբում երբ նվազագույն փաթեթը դա 300 դրամն էր, այն ժամանակ նվազագույն փաթեթներ, չկար 150 դրամը,
այո, հասարակությունը շատ մեծ ալիք կար եւ իշխանությունը դա տեսնելով 150 դրամ իջեցեց։ Այստեղ մենք իհարկե որոշ մի խումբ մարդիկ, հա, մեծ խումբ մարդիկ իդեպ որոշեցին, որ իրենց հարմար է եւ դուրս եկան բոյկոտից։ Մարդիկ, որոնք մնացել էին բոյկոտում, կամ լուռ են բոյկոտում, կամ մարդիկ կան, որոնք ասում են, իսկ ինձ հարմար չէ, օրինակ մետրոյի պարագայում չեն կարող բոյկոտել։ Այո, եւ ամեն ինչ այստեղ կախված է մարդկանց թվից։ Տեսեք, ընդդիմությունը բերեց նախագիծ, քանի նախագիծ եկավ ավականի, այո, այդ կռիվները տվեցինք, ամսուց ավել ստորագրահավաք արեցինք, վերեցինք քաղաքացու 80,000 քաղաքացու ստորագրություն, հա, որ տեսեք, մենք տեսնում ենք, որ անտեսվում է միակ բանը, որը տվյալ դեպքում կարող է ազդեցիկ լինել, դա հանրային մոբիլիզացիան է։ Դա հանրային մոբիլիզացիան է, այդ թվում կարծում եմ մարդիկ, որոնք վճարում են 150, բայց չեն ուզում իրենց աչքի առջև տեսնել այդ կոնֆլիկտները, որոնք խուսափելի են լինելու եւ գտնում են, որ դա ճիշտ չէ, պետք է կրկին միանան եւ պետք է սատարեն բոյկոտողներին տվյալ պահում։ Իրականում տրանսպորտային բարեփոխմանը նպաստում են ոչ թե այդ 150-ով ուրախացած մարդիկ, այլ նպաստում են մարդիկ, որոնք չեն համակերպվում եւ պահանջում են ավելի լավ տրանսպորտ, ավելի լավ աշխատող վճարին համակարգ եւ ամենակարևորը ավելի ճիշտ հաշվարկված փաթեթներ, որոնք մենք այսօր չունենք։ Տեսեք, ընդդիմությունն էլ կարծես այդքան միասնական չէր այս հարցում եւ ոչ միայն այս հարցում, այսօրվա ավականուն նիստում էլ նկատեցինք, որ գուցե սա էլ հենց իշխանություններին տեղ է տալիս ավելի անել այն, ինչ ուզում են։ Դե իշխանությունը ընդդիմությունը ամեն դեպքում միասնական էր, նախագծերը մենք երկուսս էլ սատարել ենք մեկը, հա, երկու խմբակցությունը մեկը մյուսի նախագծերին եւ միասնական ենք այն առումով, որ իշխանության առաջադրած այս փաթեթները մեզ համար անընդունելի են։ Տարբերությունը միակ նրանում էր, որ մենք գտնում ենք պետք է վճարել 100 դրամ, ինչպես նախկինում է, քանի որ դա արդեն իսկ կոնսենսուսային գումար է եւ այո, մյուս խմբակցությունը կոչերան առհասարակ չվճարել։ Իդեպ նշենք, որ քաղաքային իշխանությունը իմ հասկանալով նախընտրեց իդեպ, որ լինի երկրորդ տարբերակը եւ 100 դրամները թողնելու դիմաց տաղի պայքար էին տանում վարորդները, ասում էին անցի, բայց մի դիր 100 դրամը։ Սա խնդիր էր եւ մի կարծում այսօր էլ բյուջեն իհարկե չի մտնում X թվով գումար։ Այնպես չէ, որ ընդդիմությանը դա դուր է գալի կամ ընդդիմությունը քաղաքային բյուջեի թշնամին է, բայց այդ հարցը առաջին հերթին պետք է հուզեր որոշումներ կայացնողներին։ Տեսեք, եթե այսօր զիջում եղավ եւ այսօր համակերպվեց քաղաքացին, վաղը քաղաքացին ստանալու է մեկ այլ ոլորտում կրկին թերի փաթեթ, կրկին թերի ծառայություն եւ որոշում, որովհետեւ չի կարելի ամեն ինչին համակերպվել, պետք է պահանջատեր լինի քաղաքացին եւ պահանջի չէ, որ այդ տրանսպորտը գնվել է իր հարկերով, վարելանյութը իր գրպանից է, այնպես որ սա մասնավորի հետ եւ իրեն պետք է հարմար լինի ի վերջո։ Այո, եւ բացի այդ ամենակարևոր բանը, որ դա համայնքային իշխանության պարտավորությունն է ապահովել մարդկանց տեղաշարժը, աշխատանքի եւ ուսման։ Չես կարող ասել, չունես մի գնա ուսման։ Շնորհակալ եմ զրույցի համար, հիշեցնեմ, որ Երևանի ավականու ընդդիմադիր ազգային առաջընթաց խմբակցության քարտուղար Իզաբելլա Աբգարյանի հետ էինք զրուցում։